Ունեք ալերգիկ ռեակցիա ցիտրուսային մրգերից։ Ամանորի խորհրդանիշներից է մանդարինը և այս ժամանակահատվածում տվյալ մրգի օգտագործումը բավականին շատանում է։ Ցիտրուսային մրգերը՝ նարինջը, կիտրոնը, մանդարինը և գրեյպֆրուտը, ընդհանուր առմամբ անվտանգ են և տարածված սննդային ալերգեններ չեն համարվում։ Իրական ալերգիկ ռեակցիան ցիտրուսային մրգերի նկատմամբ զարգանում է այն ժամանակ, երբ մեր օրգանիզմում սկսում են արտադրվել իմունոգլոբուլին Է հակամարմիններ սպիտակուցների նկատմամբ, որոնք պարունակում են ցիտրուսային մրգերի մեջ։ Այս ալերգենները կարող են առաջացնել տեղային այտուց, ինչպիսիք է շուրթի այտուցը, լեզվի այտուցը, քոր բերանի խոռոչում, ցան մարմնի և հազվադեպ դեպքերում համակարգային ռեակցիաներ։ Ախտորոշումը հաստատվում է հետազոտությունների միջոցով։ Դրանք են մաշկային թեստեր, լաբորատոր հետազոտություններ և սննդային պրովոկացիոն փորձերը։ Ամփոփելով, կարող եմ ասել, որ սննդային ալերգիկ ռեակցիա ցիտրուսային մրգերի նկատմամբ զարգանում է բավականին հազվադեպ, բայց հնարավոր երևույթ է։ Եթե կարծում եք, որ ունեք սննդային ալերգիկ ռեակցիա ցիտրուսային մրգերի նկատմամբ, ապա դիմեք մասնագետի, որպեսզի կարողանաք վայելել ամանորը առանց սահմանափակումների։